Սահմանադրական դատարանը մերժել է Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին մանդատից զրկելու դիմումը վարույթ ընդունել։ Բարձր դատարաններ դիմել ազգային ժողովի խորհուրդը հիմք ընդունելով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունը։ Սահմանադրական դատարանի դատավոր Էդգար Շաթիրյանն ազատության հետ զրույցում ասաց, մերժման պատճառը տեխնիկական բնույթի է։ Ազգային ժողովի խորհուրդը նիստը հրավիրել է ժամկետների խախտմամբ։ Համապատասխան հիմնավորումները ժամկետների հետ են կապված, կրկնում եմ, որոշման պատճառաբանական մասում կարտացոլվեն և կհրապարակայնացվեն դատարանի կայքում։ Ըստ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի, պատգամավոր Ծառուկյանը խախտել է սահմանադրությունը և միաժամանակ զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ։ Այս եզրակացության հիման վրա Իշխող Իմքայլի խմբակցության նախաձեռնությամբ երկու շաբաթ առաջ հրավիրված նիստում որոշվեց Ծառուկյանին մանդատից զրկելու հարցով դիմել բարձր դատարան։ Ազգային ժողովի կանոնակարգի համաձայն խորհուրդը նիստ պետք է հրավիրեր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունը ստանալուց 7-օրյա ժամկետում։ Հանձնաժողովը խորհրդարանը դիմել նոյեմբերի 3-ին, սակայն նիստը հրավիրվել է նոյեմբերի 16-ին, խախտելով ազգային ժողովի կաննակարգով սահմանված ժամկետը։ Հենց այս պատճառաբանությամբ էլ ՍԴ-ն մերժել է, թեև դատավոր Շաթիրյանը կողմ է եղել, որ այդուհանդերձ դիմումը վարույթ ընդունեն։ Ես գտել եմ, որ պետք է ընդունվի վարույթ և դառնա ըստ էության քննարկման առարկա, թե ըստ էության քննարկման արդյունքներով դատարանը ինչ որոշում կկայացներ, սա արդեն այլ հարց է։ Իշխանական պատգամավոր Վահագն Հովակիմյանի կարծիքով ժամկետը խախտվել է հիմնավոր պատճառով։ Ըստ նրա հաշվարկի իրենք պետք է նիստ հրավիրեին նոյեմբերի 10-ին, սակայն նոյեմբերին գիշերվանից պատգամավորի ձևակերպմամբ մի խումբ մարդիկ զավթել էին խորհրդարանը, որտեղ օրեր շարունակ հնչական գործողություններ էին և պատգամավորները չէին կարող աշխատանքի գալ։ Ըստ էության խորհրդարանը, եթե ես իմի չեմ սխալվում, որ մեզ այլևս իրավապահներ ասին, որ կարող ենք աշխատանքին ներկայանալ, կարծեմ 14 կամ 15 նա եղել, այսինքն ոնց որ խորհրդարանի բնականոն աշխատանք հենց վերականգնվել է, արդեն 16-ին էլ այդ արտահերթ նիստը հրավիրվել է։ Պատգամավորի համոզմամբ սահմանադրական դատարանը կարող էր չմերժել դիմումը ձևական սխալի հիմքով, քննել Ծառուկյանի լիազորությունները դադարեցնելու հիմքերը և որոշում ընդունելիս եզրակացնել, արդյոք ձևական սխալը դիմումի վերջնական ելքի համար էական խախտում դիտվում էր, թե ոչ։ Դա էլ կարող էին ասենք, դիմումը քննելով, չէ՞, նիստում արդեն քննելով այդ որոշեին։ Հիմա ըստ ձեր ներկայացրածի իրենք այդ ձևական սխալի հիմքով որոշել են մերժել վարույթի ընդունումը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Նայրա Զորաբյանի պնդմամբ Գագիկ Ծառուկյանին մանդատից զրկելու գործընթացը քաղաքական հաշվեհարդար է և սահմանադրական դատարանը չէր կարող հիմնազուրկ դիմումն ընդունել վարույթ։ Որևէ ապացույց, որ ապացուցի, որ Գագիկ Ծառուկյանը զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ, Սունկինը չկարողացավ ներկայացնել։ Ես կարծում եմ, սահմանադրական դատարանը, որտեղ լուրջ իրավաբաններ են, չէր կարող նման ծիծաղելի հիմնավորազուրկ, որևէ հիմնավորումից զուրկ թուղթը ընդունել վարույթ։ Ընդդիմադիր պատգամավորի կարծիքով Իշխող ուժը չի բավարարվի սահմանադրական դատարանի մերժմամբ և կփորձի ուղիներ գտնել Ծառուկյանին մանդատի զրկելու համար, քանի որ ըստ նրա դա անձամբ Նիկոլ Փաշինյանի պատվերն է։ Կրկին փորձելու տարբերակը Նիկոլի դեպքում չի բացառվում, բայց ամեն դեպքում, եթե իրենք փորձելու են այդ ճանապարհով գնալ, ապա որևէ փաստ իրենք չեն կարողանալու ներկայացնել, որ Գագիկ Ծառուկյանը զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ։ Արդյոք ընդդիմադիր կուսակցության ղեկավարի մանդատի զրկելու համար իշխանական խմբակցությունը երկրորդ անգամ սահմանադրական դատարան դիմելու հնարավորություն ունի, թե կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ղեկավար Հայկուհի Հարությունյանը, թե պատգամավոր Հովակիմյանը հրաժարվեցին հարցին պատասխանել, քանի դեռ սահմանադրական դատարանի մերժման պատճառաբանությունը չեն ուսումնասիրել, իսկ այդ որոշումը բարձր դատարանը կհրապարակի 3-օրյա ժամկետում։